Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է։ Ստուդիայում ձեզ համար աշխատում են Արա Աբրահամյանը եւ Մարի Մինասյանը, բարի երեկո, որվա իրադարձությունները նախ համարոտ։ Արարատ Միրզյանը Էստոնիայում է, որտեղ հանդիպել է իր գործընկեր Մարգուս Ցախքնայի հետ, քննարկել երկկողմ եւ տարածաշրջանային հարցեր։ Կայացել է նաեւ Հայաստանի ագնախարարի հանդիպումը Էստոնիայի խորհրդանի նախագահի հետ։ Ալեն Սիմոնյանն էլ պաշտոնական այցով Լատվիայում է, որտեղ հանդիպել է այդ երկրի արտաքին գործերի նախարարի հետ, քննարկվել են Ադրբեջանում պահվող հայ գերիների հայրենադարձությանը վերաբերող հարցեր։ ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օբրայնը կայցելի Ադրբեջան։ Օբրայնը ներկայացուցիչների պալատում անդրադարձել է Ադրբեջան նախատեսվող իրայցին եւ Ադրբեջան-Հայաստան խաղաղության բանակցությունների։ Կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագիծը տարածաշրջանում խաղաղության հասնելու Հայաստանի հանձնառության արտացոլումն է, ասել է Հայաստանում Կանադայի դեսպանը, նաև նշել, որ Կանադան կընդլայնի գործակցությունը Հայաստանի հետ։ Արցախի ազգային անվտանգության նախկին աշխատակիցները կարող են աշխատանքի անցնել Հայաստանի ԱԱՑ-ում։ ԵԽԽՎՆ-ն էլ բարձրագնահատել դատական համակարգի անկախության պահպանման ուղղված Հայաստանի կառավարության բարեփոխումները։ Կայացել է կառավարության հերթական նիստը։ Երևանի պետական համալսարանում մեկնարկել է Հայաստան-Գերմանիա գիտության օր խորագրով երկօրյա միջոցառումը, կքննարկվեն հետազոտությունների ու նորարարությունների զարգացման Հայաստանի գերակայությունները։ Իրանում նախագահի տեխնացուների նախընտրական քարոզարշավի ժամկետն ավարտվել է։ Վաղը իրանցիները ընտրություն կկատարեն նախագահի 4 տեխնացուների միջև։ Ժամեր առաջ պայքարից հեռացել են պահպանողական 2 տեխնացուներ, ինչ են կանխատեսում իրանցի վելուցաբանները։ Լեհաստանը, Լիտվան, Լատվիան եւ Էստոնիան Եվրամիությանը կոչ են արել պաշտպանական գիծ ստեղծել Ռուսաստանի եւ Բելարուսի հետ Եվրամիության սահմանի ողջ երկայնքով։ Ակնկալվում է, որ այդ առաջարկը ներկայացվելու է Բրյուսելում մեկնարկող Եվրամիության գագաթաժողովին։ Օրվա միջազգային լրահոսը։ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպության Եվրոպայի եւ Եվրասիայի ծրագրերի տնօրենին։ Վարշավայի կարևորել է Հայաստանի կառավարության եւ քաղաքացիական հասարակության միջև գործակցությունը ու երկխոսությունը, ինչը նպաստում է տարբեր ոլորտներում ժողովրդավարական բարեփոխումների արդյունավետ իրականացմանը։ Քննարկվել է կոռուպցիայի դեմ պայքարի, խոսքի ազատության, դատական համակարգի անկախության ապահովման եւ այլ ուղղություններով իրականացվող բարեփոխումներին, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված անձանց խնդիրների եւ դրանց լուծման ուղղությամբ Հայաստանի կառավարության քայլերին վերաբերող հարցեր։ Արարատ Միրզոյանը Էստոնիայում է, որտեղ հանդիպել է իր գործընկերոջը, այնուհետև հաջորդել է նրանց համատեղ ասուլիսը, որի ժամանակ Էստոնիայի արտգործնախարարն ասել է, թե իր երկիրը հետաքրքրված է Հարավային Կովկասում կայունությամբ եւ հույս ունի, որ խաղաղության ուղղված քայլերը կշարունակվեն։ Մենք բոլորս գիտենք, որ տարածաշրջանում իրավիճակը բարդ է, սակայն հայ ժողովուրդը եւ դուք Եվրոպական միության ուղղությամբ որոշում եք կայացրել հիմնված ժողովրդավարության համընդհանուր արժեքների վրա։ Ձեր տարածաշրջանում այդ արժեքները հասու չեն, եւ մենք Էստոնիայում գիտենք, որ Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիայի պատճառով այնպիսի արժեքներն, ինչպիսիք են ազատությունը, ժողովրդավարությունը, հասու չեն։ Անհրաժեշտ է համատեղ ուժերով տեր կանգնել այդ արժեքներին։ Մենք քննարկել ենք տարբեր ոլորտներում գործակցության հետ կապված հարցեր։ Բացի այս, Էստոնիան արդեն 20 տարի հանդիսանում է Եվրոպական միության անդամ։ Մենք ձեր ձգտումների ամենաակտիվ պաշտպաններն ենք։ Էստոնիայի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ Տալինը խորապես հետաքրքրված է Հարավային Կովկասի կայունությամբ եւ դրա մասին հարցերը եւս քննարկվել են Հայաստանի ագնախարարի հետ հանդիպման ընթացքում։ Միրզոյանը վերահաստատել է Ադրբեջանի հետ առաջիկա 1 ամսվա ընթացքում խաղաղության պայմանագրի տեքստը վերջնական տեսքի բերելու եւ ստորագրելու Երևանի պատրաստակամությունը։ Մենք գրեթե վերջնական տեսքի ենք բերել խաղաղության պայմանագրի նախագծի տեքստը։ Հայաստանը պատրաստ է 1 ամսվա ընթացքում ստորագրել Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը, սակայն չեմ կարող ասել, թե այդ առումով տեսանելի է ադրբեջանցի գործընկերների դրական արձագանքը։ Հայաստանը վճռական է տրամադրված եւ նվիրված է խաղաղության օրակարգին։ Պատրաստ է կարգավորել հարաբերություններն Ադրբեջանի հետ եւ ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը, հիմնված 1991 թվականի Ալմաատայի հռչակագրի վրա։ Երևանը պատրաստ է շարունակել համանազատման գործընթացը համաձայն վերոնշյալ հռչակագրի։ Ես իսկապես հավատում եմ, որ մենք ունենք Հարավային Կովկասում հակամարտության էջը փակելու եւ մեր տարածաշրջանում խաղաղություն հաստատելու հնարավորություն։ Ես իսկապես հավատում եմ, որ այս խաղաղությունը ձեռնտու կլինի տարածաշրջանի բոլոր ժողովուրդներին եւ երկրներին։ Մենք իհարկե կշարունակենք աշխատել այդ ուղղությամբ, հույս դնելով մեր այն գործընկերների ամուր աջակցության վրա, որոնք շահագրգռված են Հարավային Կովկասում կայունությամբ եւ կայուն խաղաղությամբ։ Միրզոյանն անդրադարձել է նաև ռուս-ուկրաինական պատերազմին, նշելով, որ Հայաստանը դեմ է դրան եւ աջակցում է երկրների տարածքային ամբողջականությանը, նաև խաղաղությանն ու կայունությանը։
Արարատ Մյուսյանը հանդիպում է ունեցել նաև Էստոնիայի խորհրդանի նախագահի հետ, զրուցակիցները քննարկել են երկու օրակարգի հարցեր, նաև տարածաշրջանային զարգացումներ։ Երկուստե գոհնակությամբ նշվել է, որ Հայաստանի և Էստոնիայի միջև բարձրաստիճան փոխհայցելությունների դինամիկան ընդլայնող հարաբերությունների վկայություն են, այդ թվում խորհրդանական դիվանագիտության մասով։ Զրուցակիցներն անդրադարձել են նաև տարածաշրջանային անվտանգության հարցերին։ Ադրբեջանի արտգործնախարարը այսօր Թբիլիսիում Վրաստանի արտգործնախարարի հետ կայացած մամուլի ասելիսում նշել է, թե Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի տեքստում առաջընթաց կա, սակայն Հայաստանի սահմանադրությունում դեռ մնում են տարածքային պահանջները Ադրբեջանի հանդեպ։ Բայրամովի խոսքով Հայաստանի սահմանադրությունն է իբրև ամենալուրջ խոչընդոտը խաղաղության համաձայնագիրը ստորագրելու գործընթացը ավարտելու ճանապարհին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի պաշտոնական այցը Լատվիա շարունակվում է, նա հանդիպել է ԱԳ նախարար Բայբա Բրաժեի հետ, քննարկվել են երկու հետաքրքրություն ներկայացնող տարբեր թեմաներ, նաև Ադրբեջանում պահվող հայ գերիների հայրենադարձությանը վերաբերող հարցեր։ Հայաստանի առաջնահերթություններից է Եվրամիության հետ վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկը, և այդ հարցում մեր երկիրը ակնկալում է նաև Լատվիայի օգնությունը, նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Լատվիայի արտաքին գործերի նախարար Բայբա Բրաժեի հետ հանդիպմանը։ Խոսելով խաղաղության խաչմերուկ նախագծի մասին, Ալեն Սիմոնյանը նշել է, որ այդ ծրագիրը նախատեսում է տարածաշրջանային հաղորդակցությունների զարգացում հիմնված ինքնիշխանության, փոխադարձության և իրավահավասարության սկզբունքների վրա։ Անդրադառնալով Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրին, ազգային ժողովի նախագահը վերահաստատել է Հայաստանի հավատարմությունը Ալմաաթայի հռչակագրի հիման վրա փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչման սկզբունքին։ Անդրադարձ է եղել Ադրբեջանում պահվող հայ գերիների հայրենադարձությանը վերաբերող հարցերին։ Ալեն Սիմոնյանը բարձր է գնահատել Հայաստանում տեղակայված Եվրամիության դիտորդական առաքելության դերը և իր երախտագիտությունն է հայտնել Լատվիայի կառավարությանը Լեռնային Ղարաբաղի հայ փախստականներին աջակցելու նպատակով տրամադրված մարդասիրական օգնության համար։ ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օբրայենը կայցելի Ադրբեջան, որտեղ կհանդիպի Ադրբեջանի ղեկավարության, այդ թվում նախագահի և արտաքին գործերի նախարարի հետ։ Հանդիպումների նպատակն է ընդգծել երկկողմ հարաբերությունների առաջընթացը և Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի կնքման հարցում։ Ջեյմս Օբրայենը ներկայացուցիչների պալատում լսումների ժամանակ անդրադարձել է Ադրբեջան նախատեսվող իրայցին և Ադրբեջան-Հայաստան խաղաղության բանակցություններին, նաև խոսել մեր տարածաշրջանում անցնող և հնարավոր անցնելիք ճանապարհների մասին նշելով։ Մենք հստակ ենք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Ժամանակն է խաղաղության, և դա միայն Ադրբեջանի հարցը չէ, դա ամբողջ տարածաշրջանի ու կենտրոնական Ասիայի հարցն է։ Այդ տարածաշրջանի բոլոր երկրները հիմա արտահանում են իրենց ապրանքներն աշխարհ կամ Չինաստանով կամ Ռուսաստանով։ Այլ ընտրանքային ճանապարհ ունենալու համար նրանք պետք է գնան Ադրբեջանով։ Մի ճանապարհը անցնում է Վրաստանով դեպի Սևծով, բայց մեկ ուրիշը ավելի լայն կարող է գնալ Ադրբեջան-Հայաստան-Թուրքիայով։ Այդ դիտանկյունից մենք խաղաղության պայմանագրի կարիք ունենք Ադրբեջանի ու Հայաստանի միջև։ Ժամանակն է խաղաղություն կնքել, որով պատերազմի հետևանքներն էլ կարող ենք լուծել։ Կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագիծը տարածաշրջանում խաղաղության հասնելու Հայաստանի հանձնառության արտացոլումն է, ասել է Հայաստանում Կանադայի դեսպանը Արմենպրեսին տված հարցազրույցում, նա խոսել է հայ-կանադական հարաբերությունների հեռանկարների, տարածաշրջանային զարգացումների և այլ հարցերի մասին։ Բայդենի վարչակազմը նախատեսում է Ադրբեջանին և Հայաստանին ՆԱՏՕ-ի մյուս գործընկերների հետ միասին հրավիրել Վաշինգտոնում կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի գործընկերության միջոցառումներին, որտեղ նրանք հնարավորություն կունենան քննարկելու տարածաշրջանային գործակցությունը, նաև խաղաղության համաձայնագրի հասնելու ջանքերը։ Այս մասին հայտնում է ադրբեջանական Թուրան գործակալությունը։ Չնայած պարզ չէ արդեն իսկ ուղարկվել են կամ ընդունվել են հրավերները, Վաշինգտոնում պաշտոնյաները կարծում են, որ ՆԱՏՕ-ի առաջնորդների առաջիկա հանդիպումը Վաշինգտոնում երկու շաբաթից հիանալի հնարավորություն կլինի, որը չպետք է բաց թողնել, ասել է աղբյուրներից մեկը։ Արցախի ազգային անվտանգության նախկին աշխատակիցները կարող են աշխատանքի անցնել Հայաստանի ԱԱՑ-ում, համապատասխան որոշումը կայացվել է գործադիրի հերթական նիստին։ Կառավարությունը նաև որոշել է լրացուցիչ ֆինանսական միջոցներ հատկացնել արդարադատության նախարարությանը հանրային պաշտպանի գրասենյակի 15 հաստիկ ավելացնելու համար։ Վարչապետը նաև տեղեկացրել է, որ ԵԽԽՎ-ն բարձր է գնահատել դատական համակարգի անկախության պահպանմանն ուղված Հայաստանի կառավարության բարեփոխումները։
Կառավարությունը հերթական նիստին որոշում է կայացրել ԿԳՄՍ նախարարության 2024 թվականի պետական բյուջեով հատկացված միջոցների հաշվին կատարել 2 միլիարդ 314 միլիոն 386 հազար դրամի վերաբաշխում, որը կուղղվի ավարտված և ավարտվող շինարարությամբ 93 մանկապարտեզները գույքով ապահովելուն, նաև անհետաձգելի ծրագրերի շրջանակում Գեղարքունիքի մարզի Գեղամասարի մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքները մեկնարկելուն։ Աշխատանքներն իրականացվում են գործադիրի 500 մանկապարտեզների կառուցման, վերակառուցման, հիմնանորոգման ծրագրի շրջանակում։ 500 մանկապարտեզների ծրագիրը ոչ միայն շինարարության մասին է, այլ այդ շենքերը ամբողջական նոր գույքով հագեցնելու։ Ըստ այդմ, արդեն իսկ այս պահին 2023-ի ավարտի դրությամբ 144 նախադպրոցական հաստատություններում աշխատանքները ավարտվել են։ Պետք է ասեմ, որ այս պահի դրությամբ ավարտված հաստատությունների թիվը ավելի մեծ է, 159 հաստատություններ, և հիմա էլ արդեն տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության գործընկերների հետ աշխատանքների արդյունքում առանձնացրել ենք այն մանկապարտեզների ցանկը, որտեղ շինարարությունը ավարտվել է, սակայն գույքով ապահովման խնդիր կա։ 93 մանկապարտեզներից նորակառույց են 25-ը, վերակառուցված 14-ը, հիմնանորոգված 54-ը։ Նիկոլ Փաշինյանն էլ հետաքրքրվել է, թե այդ 93 մանկապարտեզները 2024-ին կգործեն, Անդրեասյանը դրական պատասխան է տվել վարչապետին։ Այնուհետև վարչապետը թվարկել է այդ մանկապարտեզները և ավելացրել. Հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ այս մանկապարտեզները հիմնականում 95 և ավել տոկոսը կառուցվել են սուբվենցիոն ծրագրերով։ Ուզում եմ հիշեցնել նաև, որ սուբվենցիոն ծրագրերում կառավարության ֆինանսավորման մասնաբաժինը մանկապարտեզների մասով առնվազն 70% է, տեղ-տեղ նաև միջև 85%, այսինքն ֆինանսավորվել է կառավարության կողմից։ Գործադիրի ղեկավարը դիմելով ԿԳՄՍ նախարարին նշել է, որ կարևոր է որակը, տեղեկացնելով, որ այցելելու է այդ մանկապարտեզներ, հասկանալու, թե ինչ գույք է ձեռք բերվել։ Կառավարությունը նաև դրական եզրակացություն տվեց արդարադատության նախարարի տեղակալ Կարեն Կարապետյանի ներկայացրած նախագծին, որով նախատեսվում է պետական բյուջեից լրացուցիչ միջոցներ հատկացնել նախարարությանը 2024 թվականի հուլիսի 1-ից Հանրային պաշտպանի գրասենյակի 15 հաստիկ ավելացնելու նպատակով։ 69 հաստիկները ավելացնելով մինչև 84, ինչպես գիտեք, քրեադատարական օրենսդրական նոր փոփոխություններով և պաշտպանների պարտադիր գործառույթների ընդլայնման պայմանավորված Հանրային պաշտպանների հաստիկների քանակը 2022 թվականին պետական բյուջեի լրացուցիչ միջոցների հաշվին 10 միավորով ավելացվեց, և դրանով որոշչապով մեղվեց նրանց ծանրաբեռնվածությանը։ Այնուամենայնիվ, Հանրային պաշտպանների գործերի քանակը շարունակաբար աճում է, այսպես 23 թվականին Հանրային պաշտպանի գրասենյակի կողմից վարած քրեական գործերի քանակը աճել է մոտ 40%-ով, 2023-ին գրասենյակը վարել է 4400 ավելի գործ, քան նախորդ տարի։ Փաշինյանն ընդգծել է, որ այս նախագիծը դիտարկվում է արդարադատության ոլորտի բարեփոխումների շրջանակում։ Վարչապետը տեղեկացրել է, որ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը բարձր է գնահատել դատական համակարգի անկախության պահպանման ուղղված Հայաստանի կառավարության բարեփոխումները։ Իհարկե, նաև նշել է մի շարք մարտահրավերների մասին, և այդ մարտահրավերների մասին մենք նույնպես գիտենք այդ խնդիրների, հարցերի, և ընդհանուր առմամբ մեր կամքն է, որպեսզի մենք հետևողական և անհոգնել գնանք Հայաստանի Հանրապետության դատական համակարգը իրական անկախության ապահովելու ճանապարհով, և կարծում եմ նաև անկախությունը և արդար դատականության իրավունքի հասանելիությունը ապահովելու իմաստով Հանրային պաշտպանի ինստիտուտի ուժեղացումը շատ կարևոր է, և մենք նաև սրա հետ կապված ունենք որոշակի պատկերացումներ, և այդ պատկերացումները հետևողականորեն կյանքի են կոչելու։ Փաշինյանը շեշտել է, դատական համակարգը պետք է կախվածություն չունենա ոչ միայն կառավարությունից, այլև հնարավոր այլ տեղերից, որոնցից սովորաբար ունենում է։ Նրա խոսքով, դատական համակարգում հակակոռուպցիոն քաղաքականության ակտիվ իրագործումը չափազանց կարևոր է։ Կառավարությունը նաև դրական եզրակացություն է տվել չզեկուցվող 49 հարցերին, որոնցից մեկը վերաբերում է Արցախի ազգային անվտանգության ծառայության նախկին աշխատակիցների, Հայաստանի նույն գերատեսչությունում աշխատանքի անցնելու հնարավորությանը։
Նշվում է, որ Արցախի ազգային անվտանգության ծառայության բազմաթիվ աշխատակիցներ ցանկություն են հայտնել շարունակելու ծառայությունը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության մարմիններում և կառավարությունն այս որոշմամբ նրանց հնարավորություն կտա։ Նախագծով առաջարկվում է նաև Հայաստանի ազգային անվտանգության մարմիններում ծառայության անցնելու հնարավորություն տալ նաև 2023 թվականի սեպտեմբերի 19-ի դրությամբ Արցախի ազգային անվտանգության ծառայությունում պաշտոն զբաղեցրած անձանց։ Հայաստանի ԱԱՑ-ում ծառայել ցանկացողներից շատերը ղեկավար և բարձր պաշտոններ են զբաղեցրել Արցախի նույն կառույցում և ունեցել սպայական բարձր կոչումներ։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։ Եվ թողարկման երկրորդ հատվածում առաջարկում ենք դիտել։ Երևանի պետական համալսարանում մեկնարկել է Հայաստան-Գերմանիա գիտության օր խորագրով երկօրյա միջոցառումը, կքննարկվեն հետազոտությունների ու նորարարությունների զարգացման Հայաստանի գերակայությունները։ Իրանում նախագահի թեկնածուների նախընտրական քարոզարշավի ժամկետն ավարտվել է։ Վաղը իրանցիները ընտրություն կկատարեն նախագահի 4 թեկնածուների միջև։ Ժամեր առաջ պայքարից հեռացել են պահպանողական 2 թեկնածուներ, ինչ են կանխատեսում իրանցի վելուցաբանները։ Լեհաստանը, Լիտվան, Լատվիան և Էստոնիան Եվրամիությանը կոչ են արել պաշտպանական գիծ ստեղծել Ռուսաստանի և Բելարուսի հետ Եվրամիության սահմանի ողջ երկայնքով։ Ակնկալվում է, որ այդ առաջարկը ներկայացվելու է Բրյուսելում մեկնարկող Եվրամիության գագաթաժողովին։ Օրվա միջազգային լրահոսը։ Շարունակում ենք թողարկումը կառավարության իստից հետո լրագրողների հետ զրույցում Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանը խոսել է այն մասին, թե ինչպես է ստացվել, որ ըստ հայտարարագրի ինքը ամենահարուստ մարզպետն է։ Մուրադյանը հայտնել է, որ ունի մեկ բնակարան Գյումրիում, Զորակերտ գյուղում, որը ժառանգել է հորից։ Նա նշել է, որ այս տարվա հայտարարագրումով ներկայացրել է 1.5 հեկտար հողատարածք Աշոց Քամանքի Ղազանչի բնակավայրում։ Շիրակի մարզպետը խոսել է նաև այն մասին, թե որքանով է մարզը պատրաստ դիմակայել հնարավոր հեղեղումների։ Բոլորովին վերջերս, երբ որ ամբողջ հանրապետությունում հորդարատ անձրևներ էր, տեղումների քանակը սպասվածից ավել էր, նաև տեղումնարատ էր Շիրակը, մենք շրջել ենք բոլոր ճրամբարները, թե Թավշուտի ճրամբարը, թե Կառնուտի ճրամբարը, թե Արփի ճրամբարը, թե Հոռոմի, այսինքն Վարդակարի ճրամբարը, և ասեմ, որ մեր մոտ ոչ մի վտանգավոր բան չենք գրանցել, թեպետ Արփի լիճը, այսինքն Արփի ճրամբարը իր ծավալով 105 միլիոն խորանարդ մետր է, ամբողջությամբ լցված է։ Լարու նախկին մարզպետ Արամ Խաչատրյանը, որը նախորդին նշանակվել է վարչապետի խորհրդական, հերքում է, թե ինքը աշխատանքից ազատվել է դպրոցների մարզադահլիճներում արձանագրված թերացումների պատճառով։ Նա նշել է, որ ընդամենը զուգադիպություն է եղել և իր անձնական պատճառներն է ունեցել։ Հարցին, թե ինչ խորհուրդներ է տալու Փաշինյանին, Խաչատրյանը պատասխանել է. Մեր Հայաստանի Հանրապետության տարածքը 29743 քառակուսի կիլոմետր է և դա չի քննարկում, որ հայկական Արցախի տարածքը 11000 է։ Մի րոպե, Հայաստանից տարածքներ ավային նշած Արցախներն են դանը։ Դրա մասին վարչապետը բազմիցս խոսում է և այդ տարածքները պիտի վերադառնան Հայաստանի։ Ինչ պետք է անեք։ Դիվանագիտական ճանապարհով։ Հիմա մեր օրակարգում խաղաղության պայմանագիրն է և մենք չպետի շեղվենք խաղաղության պայմանագրից։ Անդրադառնանք այլ թեմաների։ Երևանի պետական համալսարանում մեկնարկել է Հայաստան-Գերմանիա գիտության օր խորագրով երկօրյա միջոցառումը։ Այն կազմակերպվել է Հայաստանի և Գերմանիայի կրթական գերատեսչությունների համատեղ նախաձեռնությամբ և նպատակ ունի ամփոփելու վերջին տարիներին գիտության ոլորտում երկու երկրների միջև գործակցության հիմնական ձեռքբերումները, քննարկելու հետազոտությունների, տեխնոլոգիաների և նորարարությունների ոլորտներում կապերի խորացման և ընդլայնման հնարավորությունները։ Միջոցառմանը կքննարկվեն հետազոտությունների և նորարարությունների զարգացման Հայաստանի գերակայությունները։ Գերմանական կողմը կկիսվի իր գիտելիքով և փորձով։ Այստեղ, ինչպես նկատում եք, միջանցքում ներկայացված են հայաստանյան 5 բուհեշ կամ գիտակրթական կենտրոններ և գերմանական տարբեր կազմակերպություններ և ուսումնական հաստատություններ և կազմակերպություններ, ովքեր ներկայացնում են իրենց կրթական գիտական հնարավորությունները։ Երևանի պետական համալսարանը գերմանական տարբեր բուհերի հետ շատ մեծ համագործակցություն ունի
եւ այս գիտության օրերը միտված են այդ համագործակցությունը ինչպես խորացնելու, այնպես էլ զարգացնելու եւ նոր հերանակարներ ուրվագծելու։ Քանի որ մենք գիտական մասով ենք ավելի շեշտադրումները անել, ըստ էության նպատակ ունենք հենց կրթական ոլորտում այդպիսի ռեալ համագործակցություններ ձեռք բերելու։ Հիմա ըստ էության շատ հատվածական են դրանք տեղի ունենում, բայց այս նմանատիպ միջոցառումները, որը Գերմանիայի դեսպանության եւ գերմանական տարբեր կազմակերպությունների, միջազգային կազմակերպությունների, հայաստանյան տարբեր միջազգային կազմակերպությունների, հայաստանյան տարբեր ուսումնական հաստատությունների հետ միտված են հենց այդ խնդիրները քննարկելու եւ այդ կրթական փոխանակման ծրագրերը ոչ միայն զարգացնելու, այլ նաեւ խորացնելու։ Իրանում նախագահի տեխնատուների նախընտրական քարոզարշավի ժամկետն ավարտվել է, վաղը իրանցիները ընտրություն կկատարեն նախագահի 4 տեխնատուների միջև։ 80-ից ընդամենը 4 տեխնատու մնացին պայքարում ընտրությունից ժամեր առաջ, պայքարից հեռացան պահպանողական 2 տեխնատուները։ Սոցհարցումների արդյունքներով հաղթողը կարծես կանխորոշված է, նա միակ ոչ պահպանողական տեխնատուն է, սակայն իրանագետները վստահ չեն, որ վերջին օրով հաղթանակի վեկտորը այլ տեխնատուի կողմ չի ուղղվի։ Իրանում այսօր լռության օր է։ Նախագահի տեխնատուների նախընտրական քարոզարշավի ժամկետը ավարտվել է։ Ընտրապայքարի առանց այդ էլ նոսրացած ցուցակը ընտրությունից ժամեր առաջ ևս 2 անունով պակասեց։ Իրանի պահպանողական կոշտ դիրքորոշման 2 տեխնատուները Թեհրանի քաղաքապետ Ալի Ռեզա Զաքանին եւ Նահատակների հիմնադրամի ղեկավար Իրանի փոխնախագահ Ամիր Հոսեին Ղազիզադե Հաշեմին հրաժարվեցին շարունակել պայքարը, կոչանելով միասնություն ցուցաբերել երկրի իսլամական հեղափոխությանը աջակցող ուժերին։ Իմ պարտականությունն է պահպանել երկրի շահերը, այսպիսի գրությամբ է Հաշեմին հերացել նախագահական պայքարից։ Հեղափոխության ուժերի միասնությունը պահպանելու համար եւ ի պատասխան իսլամական հեղափոխության ուժերի կոալիցիոն խորհրդի խնդրանքի ես հրաժարվեցի մասնակցել ընտրապայքարին։ Հույս ունեմ, որ իմ եղբայրները կօգտվեն առիթից միավորվելու եւ շարժման հեղափոխությունը ամրապնդելու համար։ Հաշեմին հույս է հայտնել, որ աղետի զոհ դարձած նախագահ Ռայիսիի ճանապարհը լավագույնս կշարունակվի արդար ընտրության արդյունքներով։ Գրեթե նույն խորհրդով պայքարից հեռացել է նաև Թեհրանի քաղաքապետ Ալի Ռեզա Զաքանին։ Նա իր տեխնատությունը հանել է հոգուտ 2 այլ պահպանողական տեխնատուների՝ խորհրդարանի խոսնակ Մոհամադ Բաղեր Գալիբաֆի եւ Հանրապետության անվտանգության խորհրդում հոգևոր առաջնորդի ներկայացուցիչ Սայիդ Ջալիլիի։ Ես հասա օրենքով սահմանված ժամկետի ամենավերջին, բայց զոհված նախագահ Էբրահիմ Ռայսիի գծի շարունակումը ավելի կարևոր է։ Խնդրում եմ Ջալիլիին եւ Գալիբաֆին միավորվել, անպատասխան չթողնել հեղափոխության ուժերի օրինական պահանջները եւ թույլ չտալ, որ Ռոհանիի 3-րդ կառավարությունը ձևավորվի։ Հասան Ռոհանին Իրանը նախագահել է 2013-ից 2021 թվականներին։ Բարեփոխիչների թևից է։ Նրա քաղաքական հոսանքի ներկայացուցիչը այս ընտրություններում առողջապահության նախկին նախարար Մասուդ Փեզեշկյանն է։ Հետևաբար պահպանողականների պայքարից հեռանալու գլխավոր ուղերձը այն է, որ Իրանի ժողովուրդը չքվյարկի պայքարում մնացած միակ ռեֆորմիստ տեխնատուի օգտին։ Այսպիսով Իրանի նախագահի պաշտոնի համար վաղը կպայքարեն 80 տեխնատուներից ընդամենը 4-ը, նրանցից 3-ը պահպանողականներ են։ Խորհրդարանի խոսնակ Մոհամադ Բաղեր Խալիբաֆը, անվտանգության խորհրդում հոգևոր առաջնորդի ներկայացուցիչ Սայիդ Ջալիլին, ներքին գործերի եւ արդարադատության նախարարությունների նախկին ղեկավար Մոստաֆա Փուրմոհամադին, միակ ռեֆորմիստը առողջապահության նախկին նախարար Մասուդ Պեզեշկյանն է։ Չնայած պահպանողականների կողմից տարվող ակտիվ քարոշչությանը, իրանական վերլուծական կենտրոնների իրականացրած հարցումների վերջին արդյունքներով ընտրաշավի ամբողջ ընթացքում նախընտրական մրցարշավում առաջատարը հենց Փեզեշկյանն է։ Ոչ մեծ տարբերությամբ երկրորդ եւ երրորդ տեղերում են պահպանողականներ Ջալիլին եւ Գալիբաֆը։ Փեզեշկյանն ըստ իրանագետների փաստացի ամրացնում է իր փոփոխություն բերող ժողովրդի ծոցից ելած տեխնատուի կերպարը։ Աշխատում է այն զանգվածի վրա, որը չի ցանկանում մասնակցել քվյարկությանը կամ դեռ մտածում է ինչ անել։ Մյուս կողմից նա նաեւ բացահայտ խաղարկում է էթնիկ գործոնը։ Հայտարարում, որ Իրանում պանթյուրքիզմ, պանքուրդիզմ, պանբելուջիզմ կա անարդարության հետևանքով, քանի որ էթնիկ հանրույթների ներկայացուցիչներին Իրանում բարձր պաշտոններ չեն տալիս։ Փեզեշկյանը վճռական է տրամադրված վաղվա ընտրությանը, եւ եթե պահպանողականները չմիավորվեն, երկրորդ փուլի հավանականությունը մեծ կլինի։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։ Լեհաստանը, Լիտվան, Լատվիան եւ Էստոնիան Եվրամիությանը կոչ են արել պաշտպանական գիծ ստեղծել Ռուսաստանի եւ Բելարուսի հետ Եվրամիության սահմանի ողջ երկայնքով։ Ակնկալվում է, որ այդ առաջարկը ներկայացվելու է Բրյուսելում մեկնարկող Եվրամիության գագաթնաժողովին։ Եվրոպական որոշ դիվանագետների գնահատմամբ Ռուսաստանի եւ Բելարուսի հետ Եվրամիության 700 կիլոմետրանոց սահմանին նման գիծ կառուցելու համար մոտավորապես 2.5 միլիարդ եվրո է անհրաժեշտ։ Միջազգային նորությունները դիտեք տեսաշարով։
Իրանի պահպանողական գործիչ Ամիր Հոսեյն Ղազիղադե Հաշեմին դուրս է եկել նախագահական ընտրապայքարից։ X-ի էջում Հաշեմին մասնավորապես գրել է հեղափոխության ուժերի միասնականությունը պահպանելու համար ես դուրս եմ գալիս ընտրապայքարից։ Ես երախտապարտ եմ Իրանի պատվավոր ազգին, հարգարժան պահպանման խորհրդին, ներքին գործերի նախարարությանը եւ իմ նախընտրական շտաբի բոլոր անդամներին։ Թող ցանկագին նահատակ Ռայսի ճանապարհը լավագույնս շարունակվի։ Բոլիվիայում ռազմական հեղաշրջման փորձ է իրականացվել, գործողությունը գլխավորած գեներալ Խուան Խոսե Զունիգան ձերբակալվել է։ Բոլիվիայի գլխավոր դատախազությունը Զունիգային մեղադրել է ահաբեկչության եւ զինված ամստամբության համար։ Ընդ որում գեներալը լրագրողներին հայտնել է իրադարձությունների իր վարկածը։ Չորեքշաբթի տեղական լրատվամիջոցները հայտնել էին զինվորականների հավաքի մասին Մուրիլոյի հրապարակում, որտեղ գտնվում են կառավարական շենքերը։ Բոլիվիայի նախագահ Լուիս Արսեն Կոչարել հարգել ժողովրդավարությունը եւ տեղի ունեցողը որակել հեղաշրջ Մանփորձ։ Հունիսի 26-ի կեսօրին զորամասերը շրջափակել էին Լապասում գտնվող կառավարական պալատը։ Զրահամեքենաների օգնությամբ նրանք փորձել են կոտրել դռներն ու ներխուժել շենք։ Հարավային Կորեայի մայրաքաղաքի արվարձաններում գտնվող Ինչհոն միջազգային օդանավակայանը չորեքշաբթի 3 ժամով դադարեցրել աշխատանքը երկնքում Հյուսիսային Կորեայի ցարցակված օդապարիկների հայտնվելու պատճառով։ Աղբով լցված օդապարիկներից մեկը նկատվել է տերմինալներից մեկի մոտ ինքնաթիռի կայանատեղիում, եւս մի քանիսը հայտնաբերվել են օդանավակայանի այլ հատվածներում։ Ստեղծված իրավիճակում օդանավակայանի ղեկավարությունը որոշել է ժամանակավորապես փակել 3 թռիչքուղիները, որոշ ժամանակից օդանավակայանը վերսկսել է բնականոն աշխատանքը։ Վերջին օրերին Հյուսիսային Կորեայի տարածքից աղբով լեցուն մոտ 350 օդապարիկ է արձակվել Կորեայի Հանրապետության ուղղությամբ։ Վերջին շուրջ 100-ը իջել է Սուելում եւ երկրի ամենախիտ բնակեցված Կյոնգիդո նահանգի հյուսիսում։ Գազայի հատվածի ուղղությամբ իսրայելական հարվածների հետևանքով վերջին 24 ժամվա ընթացքում 60 մարդ է զոհվել եւս 140-ը վիրավորվել, այս մասին հայտնում է Գազայի հատվածում Պաղեստինի առողջապահության նախարարությունը։ Ըստ գերատեսչության տվյալների, Գազայի հատվածի ուղղությամբ իսրայելական հարվածների հետևանքով զոհերի ընդհանուր թիվը հասել է 37,718-ի, իսկ վիրավորներինը 86,377-ի։ Կոմիում, որ Կուտա Նովորոսիսկ գնացքի շրջված վագոններից մեկի տակ տղամարդու դի է հայտնաբերվել, հայտնում է տրանսպորտի միջտարածաշրջանային քնչական վարչությունը։ Հունիսի 26-ին Կուտա Նովորոսիսկ թիվ 511 մարդատար գնացքի 9 վագոն ռելսերից դուրս էր եկել Կոմի տանող հատվածում։ Կոմիի նահանգապետի խոսքով գնացքում եղել է 195 ուղևոր եւ 20 երկաթուղային աշխատող։ Վերջին տվյալներով հոսպիտալացված է 10 մարդ։ Ռուսական երկաթուղիներից գիշերը հայտնել են, որ գնացքների երթևեկությունը Կոմիի Ինտա 1 Ուգլոնի ՍԶԴ հատվածով վերականգնվել է 1 գծով։ Հայաստանը սկսել է առաջին երկամյա թափանցիկության զեկույցի եւ համակցված 5-րդ ազգային հաղորդագրության եւ 2-րդ երկամյա թափանցիկության զեկույցի մշակման աշխատանքները։ Զեկույցը մշակում են շրջակա միջավայրի նախարարությունն ու Հայ Հիդրոմետ ՊՕԱԿ-ը ՄԱԿ-ի զարգացման ծրագրի աջակցությամբ։ Շրջակա միջավայրի փոխնախարար Արամ Սեյմարյանը Ֆրինյուզի հետ զրույցում ընդգծել է, որ կլիմայի փոփոխությամբ պայմանավորված Հայաստանը խոցելի երկրների շարքին է դասվում։ Հայաստանը ձգտում է մեղմել կլիմայի փոփոխության ազդեցությունը եւ միաժամանակ գիտակցում է ջերմոցային գազերի կրճատման գլոբալ ջանքերի կարեւորությունը։ Երևանում մեկնարկել են Հայաստանի առաջին երկամյա թափանցիկության զեկույցի եւ համակցված 5-րդ ազգային հաղորդագրության ու 2-րդ երկամյա թափանցիկության զեկույցի մշակման աշխատանքները։ Զեկույցը կներկայացվի միավորված ազգերի կազմակերպության կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի քարտուղարությանը։ Հայաստանը 1993 թվականի մայիսին վավերացնելով ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիան ստանձնել է պարտավորություններ եւ այս միջոցառումը հաշվետվությունը ներկայացնելու համար է։ Այս մասին նշել է շրջակա միջավայրի նախարարի տեղակալ Արամ Սեյմարյանը։ Նախատեսվում է, որ այս ծրագիրը պետք է աջակցի Հայաստանի Հանրապետության ներքին կարողությունների ամրապնդմանը ազգային եւ ոլորտային զարգացման քաղաքականության շրջանակներում կլիմայի փոփոխության նկատառումների ներառման եւ ինտեգրման, ջերմոցային գազերի ազգային գույքագրման, ազգային մակարդակով սահմանված գործողությունների ուղղությամբ Հայաստանի առաջընթացի գնահատման եւ փաստաթղթավորման, ինչպես նաեւ հաշվետվողականության բարելավման ուղություններով։ Հայ Հիդրոմետ ՊՕԱԿ-ի տնօրեն Լևոն Ազիզյանն էլ ելույթում ընդգծել է, որ իրենք ներգրաված են եղել նախորդ զեկույցների մշակման գործընթացին։ Այս ծրագրի իրականացումը շատ պատասխանատու գործընթաց է, քանի որ Հայաստանը իդեմս շրջակա միջավայրի նախարարության Հայ Հիդրոմետ ՊՕԱԿ-ի ներկայանալու է որպես իրականացնող գործընկեր։ Սա իմ համար անձամբ պատմական պահ է, քանի որ
ունենալով մոտ 20 տարվա աշխատանքային փորձ, բարի նախանձով եմ նայել շատ երկրների հիդրոմետ ծառայություններին, ովքեր իրենք են հենց պատասխանատու եղել ազգային հաղորդագրությունների պատրաստման գործում, եւ շատ ոգեվորիչ է, որ այսօր այս հնարավորությունը վստահված է մեր կառույցին։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Նատյա Նացվիշվիլին էլ նշել է, որ արդեն 30 տարի աշխատանքներ են իրականացնում Հայաստանում։ Հետևողականորեն աշխատում ենք կառավարության հետ, որպեսզի ուժեղացնենք Հայաստանի օրակարգը կլիմայի փոփոխության հետ կապված։ 1993 թվականին ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիան վավերացնելուց հետո Հայաստանն աշխատում է, որպեսզի կատարի պարտավորությունները։ Մենք շատ լավ հարաբերություններ ունենք Հայաստանի շրջակա միջավայրի նախարարության ներկայացուցիչների հետ։ Մեծ հույսեր ենք կապում նրանց հետ։ Նրանք էլ կարող են մեզ վրա հույս դնել։ Շատ սերտ կաշխատենք առաջի կատարիներին։ Շրջակա միջավայրի փոխնախարար Արամ Սեյմարյանը Ֆրինյոզի հետ զրույցում նշել է, որ պետք է միջոցառումներ իրականացնել կլիմայի փոփոխությունը մեղմելու և նոր պայմաններին ադապտացվելու համար, քանի որ Հայաստանը կլիմայի փոփոխության պայմանավորված խոցելի երկրների թվում է։ Այս առումով նա կարևորել է միջազգային գործակցությունը։ Միջազգային համագործակցության մասով մենք պետք է պատշաճ հաշվետվողականություն ապահովենք, ծախսված ֆինանսական միջոցների թափանցիկությունը ապահովենք։ Եվ այս ծրագիրը մեզ այդ հնարավորությունն է տալու եւ կարևոր մի հանգամանք էլ նշեմ, որ առաջի անգամ երկիրը ինքն է իր կարողությունները զարգացնելու, որպեսզի կարողանա հաշվարկներ եւ հաշվետվողականությունը պատրաստի, ուստի կարողությունները զարգանալու են, մնալու են երկրում։ Սեյմարյանն ավելացրել է, որ այս ծրագիրն իրականացվում է գլոբալ էկոլոգիական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Նարեկ Արոշանյան, Հայկ Գևորքյան, Ֆրինյուզ, Ազատ Լուրեր։ Երևանում անցկացվել է անպայն տեխնոլոգիաների և տվյալների մշակման կենտրոնների զարգացում խորագրով DC 24 համաժողովը։ Նպատակն է վերհանել ոլորտի մարտահրավերներն ու գտնել դրանց լուծումները՝ հաշվի առնելով աճող տեխնոլոգիական պահանջներից բխող թվային տրանսֆորմացիայի անհրաժեշտությունը։ Համաժողովի շրջանակներում Ovion և կիբերանվտանգության լուծումներով հայտնի համաշխարհային Q-Rater ընկերությունը գործածության պայմանագիր են ստորագրել։ Ovion-ի նախաձեռնությամբ Երևանում անցկացվեց անպայն տեխնոլոգիաների և տվյալների մշակման կենտրոնների զարգացում խորագրով DC24 համաժողովը։ Տվյալների ծավալի աճով պայմանավորված ներկայումի հայտ են գալիս նոր մարտահրավերներ։ Պետական և մասնավոր հատվածի համար կարևորագույն բաղադրիչ է դարձել կիբերանվտանգությունը, տվյալների պահպանման հուսալիությունն ու այլ նոր տեխնոլոգիական լուծումները։ Համաժողովի նպատակն է վերհանել ոլորտի մարտահրավերները և գտնել դրանց լուծումները՝ հաշվի առնելով աճող տեխնոլոգիական պահանջներից բխող թվային տրանսֆորմացիայի անհրաժեշտությունը, միջազգային տեխնոլոգիական թրենդներին հետևելու և համապատասխանելու կարևորությունը, տվյալների մշակման կենտրոնների և դրանցում գործարկվող անպայն տեխնոլոգիաների դերը, տեղեկատվական անվտանգության կարևորությունը պետական և մասնավոր հատվածի համար։ Տվյալների ծավալը ամբողջ աշխարհում և նաև Հայաստանը բացառություն չէ, աճում է էքսպոնենցիալ տեմպերով և տարեցտարի կրկնապատկում եռապատկում տվյալների ծավալները, և մեր թեման այսօրվա անպայն լուծումները և տվյալների մշակման կենտրոնների կիրառությունն է, որը հիմնականն է տվյալների պահպանման, տվյալների պահոցի, և նաև մենք այսօր քննարկում ենք տեղեկատվական անվտանգության թեմաները, կիբերանվտանգության թեմաները, որոնք ևս արդիական են ամանավանդ մեր տարածաշրջանում։ Համաժողովի ընթացքում Ovion և կիբերանվտանգության լուծումներով հայտնի համաշխարային Q-Rater ընկերությունը ստորագրեցին գործակցության պայմանագիր, միավորելով սերտիֆիկացված տվյալների մշակման կենտրոնի և անպայն լուծումների մատակարար Ovion-ի և կիբերանվտանգության ծառայությունների մատակարար Q-Rater-ի լայն և համապարփակ լուծումները։ Ovion տվյալների մշակման կենտրոնը, որը վերջերս գործարկվեց, իր մեջ ներառում է կոմպլեքս լուծումներ, ինչպես տվյալների պահոցների, վիրտուալ սերվերների և անպայն այլ լուծումների մասով, որը մենք առաջարկում ենք մեր մասնավոր և պետական հատվածներին, այնպես էլ այստեղ կիրառության մեջ են դրվել անվտանգության և կիբեր անվտանգության տարբեր գործիքներ, մասնավորապես այսօր ստորագրում ենք Q-Rater ընկերության հետ, որը հայտնի է աշխարհում կիբեր անվտանգության իր լուծումներով, համատեղ ծառայությունների մատուցման մեկնարկը։
Համաժողովի շրջանակում բանախոսները հանդես եկան տարբեր թեմաներով. Օվիոյի տվյալների մշակման կենտրոնի անպայն ծառայությունների կիրառությունն ու դերը պետական եւ մասնավոր սեկտորի համար, պետության եւ բիզնեսի թվային վերափոխման դինամիկան, տվյալների մշակման կենտրոնների համաշխարհային միտումները, անպայն ծառայությունների մատակարարների կողմից օգտագործվող տեխնոլոգիաների իմացության կարեւորությունը, կիբերանվտանգությունը եւ այլն։ Մեկնարկ կտա Հայաստանում որպես այդպիսին առաջին համագործակցությունը, երբ Հայաստանում կա արդեն բոլոր միջազգային ստանդարտներին համապատասխան տվյալների մշակման կենտրոն, բոլորը կարող են այդտեղ պահել իրենց տվյալները, այդ թվում նաև գաղտնի տվյալները, եւ մենք համագործակցության միջոցով փորձելու ենք ապահովել այդ տվյալների արտաքին շերտի պաշտպանությունը որպես միջազգային պրովայդեր, որը ապահովում է ամբողջ աշխարհում տվյալների մշտական հասանելիությունը անկախ բոլոր տիպի կիբերարձակումներից, որոնք կարող են լինել արտաքինից։ Համաժողովի շրջանակում տարբեր միջազգային եւ տեղական կազմակերպությունների ներկայացուցիչներին, մասնավորապես Uptime եւ Lenovo համաշխարհային կազմակերպությունների ներկայացուցիչներին հնարավորություն ընձեռվեց ներկայացնելու սեփական փորձնո տեսլականը Հայաստանը տեխնոլոգիապես այլ մակարդակ տեղափոխելու հարցում։ Նշենք, որ Օվիոյի տվյալների մշակման կենտրոնում տեղակայված են համաշխարհային ճանաչում ունեցող Lenovo ընկերության սարքավորումները, որը հայտնի է իր բարձրորակ եւ հուսալի տեխնոլոգիական լուծումներով։ Այս գործակցությունն ու ինտեգրացիան Ռումը ապահովում է բարձր արդյունավետություն եւ հուսալիություն տվյալների մշակման կենտրոնի հաճախորդների համար։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։ Այսքանն էին առանձնացրել գլխավոր ժամի համար, վերջում կարող եք ցանոթանալ նաեւ եղանակի տեսությանը։ Ցտեսություն։